Նոր տարբերանշանով հին նախագահով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 17-րդ համագումարին կրկին նախագահ ընտրեց Սերժ Սարգսյանին, որը 14 տարի է ղեկավարում է Հանրապետական կուսակցությունը։ Միակ թեկնածուին կողմեին կուսակիցներից 523-ը, դեմ 2-ը։ Հանրապետական կուսակցության համար հերթական, բայց ոչ սովորական համագումար է, քանի որ այն տեղի է ունենում արտակարգ իրավիճակների պայմաններում, երբ պետությունն ու ժողովուրդը առերեսվում է լրջագույն մարտահրավերների, հայտարարեց Սերժ Սարգսյանը։ Իմ նպատակը 2018-ին ամեն գնով իշխանությունը պահելը չէր, այլ Արցախը պահելն էր, ինչը նշանակում է Հայաստանի անվտանգությունն ապահովելը։ Ես վարչապետի պաշտոնում առաջադրվեցի միայն ու միայն Արցախի բանակցային գործընթացում մեր ամրացած դիրքերն ավելի առաջ տանելու։ Սարգսյանն այս անգամ էլ չհերքեց Արցախյան հարցում փոխզիջման իր պատրաստակամությունը։ Հիշեցնենք, դեռ 2016 թվականին նախագահի պաշտոնում նա հայտարարել էր, որ 2011 թվականին Կազանում պատրաստ էր զիջել Արցախի 7 շրջանը, բայց վերջին պահին Բաքուն հրաժարվեց փաստաթղթի ստորագրումից, քանի որ ավելին էր ցանկանում։ 2018 թվականին էլ վարչապետ ընտրվելու ժամանակ ազգային ժողովում Սարգսյանը հայտարարել էր, որ բանակցային գործընթացն ուղղակի կանգնած է։ Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքներն անիրատեսական ու անընդունելի են մեզ համար, իսկ բանակցությունները պարզվում է անտեղի։ Ու չնայած նախկինում արած այս հայտարարություններին, Հանրապետական կուսակցության նախագահը հավաստիացրեց, Արցախի հարցում թողել է այնպիսի բանակցային փաթեթ, որտեղ հայ ժողովրդի կենսական շահերը պաշտպանված էին։ Որտեղ Արցախի հայկական մնալը երաշխավորված էր, այն ընդունելի էր միջազգային հանրության, մասնավորապես ԵԱԿ Մինսկի համանախագահ երկրների համար։ Դիվանագիտական ճակատում մեր լեզուն երկար էր, մեր դիրքերն ամուր էին ոչ միայն բանակցային հմտությունների, Արցախի խնդիրը խորությամբ պատկերացնելու, աշխարհի հզորների հետ ճիշտ աշխատանքի, այլև մեր փառապանց բանակի շնորհիվ, որը հաղթանակ էր կերտել Արցախյան առաջին պատերազմում։ Կուսակցության համագումարում ընդունվեց 3-0-ի բանաձևը որպես հանրապետականի հետագա ուղենիշ։ 0 հուսահատություն, 0 հանդուրժողականություն, 0 հավակնություն։ Սերժ Սարգսյանը մանրամասնեց 0 հուսահատություն, քանզի ստեղծված իրավիճակում հուսահատությունը մեղք է ոչ միայն Աստծո, այլև հայրենիքի հանդեպ։ 0 հանդուրժողականություն իր խոսքով դավադիր խուտայի նկատմամբ, 0 ամբիցիա՝ մի կողմ դնելով անձնական հավակնությունները, համակրանքներն ու հակակրանքները։ Հանրապետականը, ինչպես իր գործնեության ամբողջ ընթացքում, երբ երկիրը վտանգի մեջ էր, առաջին շարքերում էր և այսօր էլ նույն տեղում է, դառնալով ներքին և արտաքին թշնամու ամենահիմնական թիրախներից մեկը։ Ըստ Սարգսյանի, հանրապետականը երիտասարդոցող կուսակցությունների շարքում է։ Առաջարկեց ստեղծել կուսակցության նոր մարմին, ուսանողական կազմակերպություն, վստահ լինելով, որ այնի շուրջ կհամախմբի ազգային պահպանողական արժեքները դավանող մեծ թվով ուսանողների։ Հանրապետական կուսակցությունը հիմնադրվել է 1990 թվականին, իշխանության եկել 1999-ին, հեռացել 2018-ին Նիկոլ Փաշինյանի գլխավորած հեղափոխության արդյունքում։ Անի Օհանյան, Լուրեր։